Առաջ զարգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես եզրույցում հանրային կառավարման փորձագետ Արթուր Գևորգյանն է, բարձրաստիճան Գևորգյան։ Բարձրաստիճան։ Շնորհակալ եմ մեր հավերժ ընդունելու, մեր ժամանակ տրամադրելու համար։ Այսօր փորձենք խոսել հայ-թուրքական այսպես կոչված հարաբերությունների կարգավորման մասին, հարաբերություններ, որոնք մի կողմից ցավոտ են, մյուս կողմից կա, այսպես ավելի շուտ նման է մարդասպանի եւ զոհի հարաբերությունների կարգավորման, չգիտեմ դա ինչքանով հնարավոր կարգավորել։ Մի կողմից տեսեք, մենք արդարացիորեն մեղադրում ենք այս իշխանություններին, ասելով որ դուք գնում եք հարաբերությունների կարգավորման անվան տակ սպասարկում եք թուրքական շահեր, մյուս կողմից մենք հասկանում ենք, որ ինչ որ բան պետք է անել թուրքերի հետ, այսինքն իրենք էս տարածաշրջանից չեն գնալու, մենք էլ չպիտի գնանք, այսինքն ինչ որ ձև պետք է հարաբերվենք իրենց հետ, եւ որ կա ամենակարևոր դրվագներից մեկը, անգամ կենցաղային է հարաբերություններում, մեր կյանքում, եթե ունենում ենք մի վատ հարևան, առնվազն ուզում ենք չեզոքացնել իրենից եկող վտանգը, այսինքն ոչ թե բարեկամանալ, եթե չեք կարողանում այսպես իր հարցերը լուծել, ասենք օրենքով, չգիտեմ ինչ, գոնե փորձում ենք հեռու պահել, այսպես նեյտրալ պահել, որպեսզի բացական հետևանքներ չգան։ Հիմա ավելի գլոբալ, եթե նայենք պետությունների մակարդակով, Թուրքիա այդ ինչ որ բան պիտի անել, որտեղ ինքը թշնամաբար է մեզ տրամադրված եւ կա պատմական դառը փորձ։ Հիմա ինչ պետք է անեն այս իշխանությունները, հետո մենք գանք նաեւ նախկին իշխանությունների օրոք արվելիքին, եւ ինչ չպետք է անեն, որ անում են, խնդրեմ։ Բարև ձեզ, մի անգամ էլ շնորհակալ եմ հրավերի համար։ Դերևս ամենակարևորը, ինչ չպետք է անեն կամ ինչ պետք է անեն դիրույթում, մինչև Թուրքիայի հետ կարեկցանքի եւ մարդասիրությունից խոսակցություն սկսելը եւ հարաբերություններ տանելը, պետք է առնվազն հարգեին 15 վառված, այրված զինվորների հիշատակը սուկ հայտարարելով երկրում, հա։ Սա մեկ հանգամանք եւ նույնը սեպտեմբերի մասին կարելի է ասել, նույնը բազմաթիվ էպիզոդներով կարելի է ասել, երբ որ Հայաստանում մարդիկ են զոհվում արհեստական կամ բնական աղետներից կամ այս հակամարտությունից պատերազմական իրավիճակից, որի մեջ մենք գտնվում ենք, եւ այդտեղ թերևս փոխանակ ի հարգանած իր իսկ հասարակության իշխանությունը սուկ հայտարարի կամ ցավակցություններ արդայդի, այդ ամբողջը թողնում է մի կողմ, ու ցավակցում է եւ մարտասեր եւ կարեգից է այլ երկրի բնակցանը, այստեղ մի քիչ չֆիքսենք դեր, որ Թուրքիայի հետ կան տարբեր հարաբերություններ, որոնք կրկնակի երակի բարտացնում են այն արվածի եւ կարեկցանքի հետևանքը, որը գնացել է հայկական կողմից։ Երկրորդ կարևոր բանը, պաստորեն Սիրիան երկրաշարժից նույն չափ իր, այսպես ասած, հարաբերության մեջ, իշքան տարածք որ են դեղել, մի քիչ փոքր են դեղել, տուժվել էր, եւ սիրացիները, ովքեր ապաստան էին դարձել մեր պապերի համար, 1.5 միլիոն բռնագաղթվածների եւ նահատակվածների եւ բոլորի համար, հա, եւ այն Սիրիան, որտեղ դեր զորի անապատի ավազներին սրբորեն են վերաբերվում, իարգանաց մեր նախնիների, այդ Սիրիայի հանդեպ պետք է մի քիչ ավելի հոգածություն եւ ուշադրություն դարձվեր հայկական իշխանության կողմից, եւ դա միգուցե հարցերի կներեք այդ տարապը չէ ստեղծի հասարակության մոտ կամ հասարակության զգալի հատվածի մոտ, արհեստականորեն չէ սրվի մարդկային կարեկցանքի հանդեպ դուալիզմը, կարեկցել թե ոչ, այնուամենայնիվ թշնամի երկիր է, որը մինչև այժմ չի ընդունում իր մեղքը պատմական, չի փորձում այդ ամբողջը մեղմացնել իր տարբեր հայտարարություններով, ավելին նույն այդ երկրի նախագահը իր նախագահ ընտրվելու օրերին, երբ որ հարցում են դուք հայ եք, ասում է հայ լինելը վատ բան է,
Եվ նախագահ դառնալուց հետո հայ-թուրքական բարեկամության արձանն է ապամոնտաժում Կարսում։ Այսինքն ի սկզբանե Թուրքիայի հանրապետության ղեկավարությունը կանգնած էր մի դիրքորոշման մեջ, որտեղ ոչ նախկինները, ոչ ներկաները, ոչ հաջորդները, եթե այսպես շարունակվի, երկխոսելու կամ եզրեր փնտրելու կամ ինչ-որ կարծողական բան ստանալու հեռանկար չեն ունենալու, որտեղ կա նախատ տրամադրվածություն։ Դե բնական է, որ մեր իշխանությունը իր այսպես ասած վերաբերմունքով մեր թշնամուն Ադրբեջանին նաև միտեղ խտացնում է այդ գույները, քանի որ տարբեր հարցեր կան, եւ կոնկրետ ամենագլխավոր հարցը 120 000 հոգու շրջապ, դա լրահոսում շատ է խոսվել, ասեմ 120 000 հոգի շրջապակման մեջ է Հայաստանի կառավարությունը օֆիցիալ պաշտոնական օգնություն չի ուղարկում իր հայրենակիցներին, հա, եւ միևնույն ժամանակ օգնություն է ուղարկում ավելի մեջ հայտնված Թուրքիային։ Սա ինձ թվում է փակում է մոդագա մի քանի տասնյակ տարիների ընթացքում այս իշխանության եւ Թուրքիայի հարաբերությունների, այսպես ասած, ամպլիտուդան, այսինքն այդտեղ ով ինչ էլ որ խոսի, լավ արեց, վատ արեց, իշխանությունը ի սկզբանե իր անհերատես եւ անհաշվարկ քայլերի պատճառով տարանջած իր հասարակությունը արդակին հարաբերություններից, արդակին հարաբերությունը իր հասարակությունից է արդեն իսկ ծախողված է մեր հասարակության մեջ չին կալվելու որպես մարդասիրական քայլ անող, որովհետեւ ներկա 120 000-ը չի ընկալվելու որպես թշնամու այդ հարաբերություններ պարզող, որովհետև այդտեղից էլ կա Էրդողանի հայտնի հայտարարությունը, որ այ լինելը վատ բան է եւ ապամոնտաժված արձան է, Բորիս ջան։ Շատ լավ, տեսեք, մենք խոսելով այս իշխանությունների թերքահպատակ բնույթի մասին, այստեղ անհիմն չենք խոսում, միանշանակ շատ գնահատականներ ես կիսում եմ, բայց ես գիտեք ինչն է հետաքրքիր, որ Հայաստանի գրեթե բոլոր իշխանությունները փորձել են ինչ-որ կերպ թուրքերի սիրտը շահել։ Ինձ համար, որ ես հիշում եմ, իհարկե ես պարտությունը, եթե մի կողմ դնենք, անգամ բավական ամոթալի է 2008-ի, չնայած հանրապետական իշխանությունը ասում է, որ դա կապ չուներ Գյուլի այցի հետ, բայց ֆուտբոլի ֆեդերացիայի վրայից այդ արատի պատկերը հեռացնելը, մամուլի ժամանակին գրեց, որ Հրազդան ստադիոնի մոտ գտնվող ծիծեռնակաբերդի համալիրի լույսերն անջատելը, սա ինչ բան է, հա, ինչ վախեր են դեպի Թուրքիա, որ մենք մշտապես փորձում ենք իրենց չզայրած, անգամ պատմական ճշմարտությունը, հա, որ ցեղասպանություն է եղել, մենք փորձում, որ Արարատ լեռը մեզ համար պատմական սիմվոլ է, հա, հիշում եք սովետական միության տարիներին այսպեսի պատմություն կար, ես իհարկե կարդալով եմ հիշում, սովետական միության տարիներին չեմ եղել, որ թուրքերը դժգոհում էին, որ ինչու հայկական դրոշի վրա կամ սիմվոլների վրա կա Արարատ լեռը, սովետական դիվանագիտությունը պատասխանում է, չէ որ դա մեր տարածքում է, սովետական դիվանագիտությունը ասում է, լուսինն էլ ձեր տարածքում չի, բայց ձեր դրոշի վրա պատկեր ունի, հա, դա ամենևին չի նշանակում, որ ինչ-որ էքսպանսիոնիստական մոտեցման նկարտումներ ունի Հայաստանը, բայց այնուամենայնիվ, ինչու եւ այն ժամանակ, ես կարծում եմ այն ժամանակ հաստատ Հայաստանի իշխանությունը կարող էին օրինակ Արարատի լոգոն լոգոյի վրա չանել, եւ հիմա վախեր կան դեպի Թուրքիան, վախերն են կարգի են նստած մեր մեջ, որ մենք անգամ ակնհայտ ճշմարտությունները փորձում ենք թաքցնել, թուրքերի համար տհաճ ճշմարտությունները, մեր պատմական ճշմարտությունները ինչ որ կերպ թաքցնել, սա ինչ վախերի մասին է խոսքը։ Ուրեմն ասեմ, վախեր չի ասի, սա զգուշավորություն է, նույն հանրապետականի փորձերի ժամանակ Ցյուրիխյան հայտնի պայմանագրի
նախաստորագրումից առաջ Սերժ Սարգսյանը մեզ տուրնե արեց հայկական բոլոր գաղտոջախներում, ներկայացրեց իր ադրությունը, ասեց, թե դա ինչով է պետք, եղան տարբեր բնույթի խոսակցություններ, հա, ընդ որում միտեղ ընդունվեց դա, միտեղ չընդունվեց, եղել են նաև նման փորձեր երկրորդ նախագահի ժամանակ, առաջին նախագահի ժամանակ. Ես ակնդեմ մի հարց կդամ բոլոր այդ զգուշավորություններին և վախերին, այդ զգուշավորություններով ամեն ինչով անդերս, մենք այն ու ամեն այնիվ ունեցանք 2020 թվականին այն Թուրքիան, որից այդքան սարսափում էինք և որը հարձակվեց Ադրբեջանի հետ մեր վրա, եղավ նման բան, եղավ, դիվանագիտական նրբությունների տեսանկյունից պետությունների, այսպես ասած, ճանաչման տարբեր գործընթացներից Արարատի հարցը ամենախոցելին է Թուրքիայի համար, որովհետև մինչև այս պահը փոխադարձ սահմանների ճանաչման մասին փաստաթղթեր կամ փաստեր չունենք, միևնույն ժամանակ որևիցե մի բան չի խանգարել և չի խանգարում Թուրքիայի իշխանություններին ժամանակ առ ժամանակ հիշեցնել, ենթադրենք, ես հիշում եմ առաջին անգամ Էրդողանը ասեց 70,000 ներգաղթյալներ ունեք Հայաստանից, որոնք Թուրքիայի քաղաքացիներ չեն, մենք իրենց դուրս կանենք, դրանից հետո եղավ 120,000 իմ մասին խոսակցությունը, այդ ընթացքում տեղի ունեցավ Ախտամարի եկեղեցու վերակազմման պատմությունը, որ այդպես էլ խաչ չունեցավ, այսինքն թուրքական ինքնությունը և իր իշխանությունը, անկախ նրանից մենք այսպես կվարվենք, թե այնպես կվարվենք, կփորձենք մեր կուլտուրայից բարձրաժեք, բարձր դաշտից գլուխ խոնարել բարևելիս, թե ձեռքը մեկնենք, թե ուղղակի ամերիկացիների պես կասենք հելո ու կանցնենք առաջ, միևնույն է Թուրքիան ունի ընգզված քաղաքականությունը, որից բախնել կամ դրա հետ առնչվել, ինտերակցվել կամ փոխհարաբերվել մենք չենք կարող, ինչ է մնում անել, մնում է անել հետևյալը, ունենալ սեփական հստակ օրակարգը, ընդ որում հայտարարված հստակ օրակարգը, թե կոնկրետ մենք ինչպես ենք տեսնում հայ թուրքական հարաբերությունները մեր տեսադաշտից, վերջապես որևիցե մեկը, երբ որ խոսում է այս հարաբերությունը, այդ ինքը չի ասում, մենք ցեղասպանության հարցը կողքի ենք դնում, ծառայում ենք, թե ոչ, մենք գնում ենք սահմանների ճանաչման, թե ոչ, մեր փոխհարաբերությունները ինչ տեսակի են լինելու որպես հասարակություններ, և գլխավորներից մեկը թերևս հասարակական կամ ներհասարակական տիրույթում մենք շատ լավ գիտենք, թե սահմանները բացելուց հետո ինչ մագարտակում և ինչ իրավիճակում այնվեց Բաթումի, Աջայրյան, որը փոխանակման միջոցով էր հասել սովետական միությանը և որը արդեն այս վերջի տարիներին ուներ անցակետ, հա, Բաթումի հենց այդ լողափի միատպածում, և ամբողջապես թուրքական ինքնության տիրապետության տակ էր, բայց ինչ է տեղի ունենում հիմա, այսօրվա տվյալներով Վրաստանում ամենախոշոր ներդրողը և ամենախոշոր առևտուրը տեղի ունենում ոչ թե Թուրքիայի հետ, այլ Ռուսաստանի հետ, Թուրքիան առևտրի իր անցյալ մեկ տարվա ծավալով դարձավ երկրորդը, Ռուսաստանը նորից փորձեց վերակազմել իր հետաքրքրությունները և այն սկսեց Վրաստանի հետ կապված հատվածներից, որովհետև այդտեղ ռեալ ժողովրդագրական, տնտեսական, մշակութային և տարբեր տեսակի վտանգներ կային, և որովհետև նմանատիպ սահմանները բացելուց այն ինչ պնդում եմ 2006 թվականին, երբ որ Օֆրիկերս առաջին քննարկումներն էին գնում Թուրքիայի սահմանի հետ կապված, որ մենք պետք է ունենանք մշակութային, տնտեսական, դեմոգրաֆիկ սահմանների հատման և այլն և այլն անվտանգության ցուցիչներ, եթե մենք չունենք այդ ցուցիչները, հայտնի շատ լավ տարածված փողոցում էլ հարցնենք, հիմա կասեն, որ թուրքական լոլիկը ամենաէժանն է, ենքան կբերեն ստեղ, որ Հայաստանի ջերմոցային տնտեսությունները կմեռնեն, օքեյ, դա գիտենք, բայց ինչ ենք անում դրա դեմ,
Այսօրվա իշխանությունները մենք պետք է նաև չմոռանանք, որ հայտնվել են մի իրավիճակում իրենց իսկ մեղքով, իշխանելը ուզում է պնդել, որ իրենք ժառանգություն են ստացել, շատ ցավալի կացություն, որտեղ ստիպված են գնալ այդ ամենին, իրենց մեղքով հայտնվել են բարձրացած ուրիշ հարտության մեջ իրենցից նախորդ եղածների հայ-թուրքական նպատակների համեմատ, որովհետև իրենցից նախորդները հաղթած երկրի ղեկավար էին, խոսում էին, Արցախը իր 7 շրջաններով Հայաստանին էր միացված, եւ Հայաստանը կարող էր խոսք ասել Հարավային Կովկասում, եւ ոչ միայն Հարավային Կովկասում, կարող էր պնդումներ անել միջին արևելքում, մերձավոր արևելքում եւ այլն, հա, ընդ որում կապ չունի, թե Ադրբեջանն է մեր արևանը դեպի Ռուսաստանի հարավային այդ հատվածները Կասպի ծովից այն կողմ, հա, եւ նույնն է կային ինչ-ինչ, միգուցե վհատ, միգուցե ոչ կայացած, բայց հարաբերություններ, որոնք ժամանակ առ ժամանակ ակտիվանում էին, եւ կարծեք թե տեղեկար հնարավորություն հեռանգարներ շոշափելու եւ հասկանալու։ Այսօրվա իշխանությունը մի իշխանություն է, որին Թուրքիայի եղբայր Ադրբեջանի ղեկավարը ասում է, մենք կապիտուլացիայի ենք հասցրել Հայաստանին եւ ժողովուրդը դեմ չէ։ Այսինքն այդ Հայաստանը, որտեղ հասարակության մասին նման գնահատական ունի իր թշնամի երկիրը, որտեղ կան չլուծված խնդիրներ, որտեղ ամեն վարգյան կարող է սկսվել, չեմ կարծում, նորից համոզմունք չունեմ, որ լայնամասշտաբ պատերազմ, Ադրբեջանը դրան պատրաստ չէ եւ երկար ժամանակ պատրաստ չի լինելու եւ իր հասարակությունը պատրաստ չէ, բայց ամեն դեպքում այդ երկրի հետ ունենալով նման հարաբերություններ, Հայաստանը չի կարող Թուրքիայի հետ խոսել այն տեսանկյունից, որ նմանատիպ սիմվոլիկ շատ այսպես ցավոտ հարցեր բացառապես լինի հայկական տարբերակով կամ Հայաստանի օգտին։ Վերջին հաշվով կա նաև այդ սիմվոլիկայի հետ կապված, այո, լավ ասեցիք, նախապատմությունը, երբ որ մենք ունեցել ենք եւ ունենք Շիրազ անունով հանճարեղ պոետ, որը Մասիս Բարը հանրահրճագեց ամբողջ հայության շրջանում եւ Մասիսի խորհուրդը ներքին ընկալումը հայի համար Թուրքը շատ լավ գիտի։ Եվ կա այս ամբողջից, այս մեր թուլությունից զատ նաեւ մի շատ կարեւոր հանգամանք եւս։ Իսկ կներեք էլի մի հարց տամ էլի հռետորական, ինչից ելնելով պտի Թուրքիան Արարատի սիմվոլը թույլ տա մեր կրծքավանդակներին կամ Եղեռնի հուշահամալի, Եղեռնի հուշահամալի դեպքում միգուցե թե պտի վճռականապես լույսերը վառված լինեին, բայց սա ևս կանխակալ ինչ-որ մի կայլ է եղել, որ չգիտեմ այն ժամանակվա դիվանագետները միգուցե կբացատրեն, թե դա պայմաններ կամ ոչ, հա, վերջապես կամ պայմաններ, կա գործընթացի կազմակերպիչների ֆակտորը, կա գործընթացի մեջ իրար հետ համաձայնության տարբեր հարցերի շուրջ գալու ֆակտորը, բայց այլեն վերադառնում է տեղ, որ Էրդողանը առաջի օրերին, եթե չեմ սխալվում, մայիս ամսին էր ընտրությունները, 14 թիվն էր, կեսաբի դեպքերից առաջ էր, ոնց որ թե ինքը ասեց, հայ լինելը լավ բան չէ։ Ինձ թվում է, դրանից հետո Հայաստանը Թուրքիայի հետ, եթե հարաբերությունները ապա ստիպված է այդ հարաբերությունները վարում, եւ բուն իշխանությունների մասով, հա, մենք հո տեսնում ենք, չէ՞, որ իրանք ինչ-որ պրոցեսներ են վարում, որոնք լայն հանրությանը չէ, լավ գոնե մասնագիտական շրջանակներին չեն տեղեկացնում այդ ամբողջի մասին, թե ինչ են խոսում, ինչ գործընթացներ են, հա,
Որ կետից, որ կետ են գտնում, եթե մենք Թուրքիայի հետ հարաբերություն ենք լավացնում նրա համար, որ Ադրբեջանը մեր վրա չարձակվի, կամ փորձում ենք մտածել, որ երկրաշարժը տարբերաղետներ Ադրբեջանի բանակին հեռու են պահելու իրանց նպատակներից, կամ Թուրքիայի բանակին, մենք տեղ չարաչար սխալվում ենք, չի լինելու նման բան։ Հա, Թուրքիայի հետ եթե հարցեր ունենք, ոչ թե Ադրբեջանի կամ Լեռնային Ղարաբաղի, մենք ասում ենք թողեք նախապայմանները, բայց մենք հիմա շարժվում ենք այդ նախապայմանների ծիրով, ասինքն նաև միտեղ ակնկալելով, որ դա ինչ-որ ազդեցություն կունենա հայ-ադրբեջանական կամ Արցախի հարցին, հա։ Այսինքն ստեղծվել է մի օրակարգ, կամ փոխում եմ շատ կարճ, եւ որ մեր ու Թուրքիայի միջև բացի պատմական հարցերից, դա հողն է, դա եղևնի ճանաչումն է, դա ֆինանսական պատասխանատվությունն է, ռեսեսիան, որի մասին շատ լավ գիտենք, բայց վերջի 5-6 տարին քիչ է խոսվում, հա, եւ այդ ամբողջից բացի կա նաեւ Արցախի խնդիրը եւ Ադրբեջանի խնդիրը, այսինքն Ադրբեջանը կարողացավ մեկ ազգ երկու պետություն մեկ սիրտանով դրամահավաք էին արել երկրաշարժի հետ կապված, հա, զոհերին, աղետի ստուժածներին օգնելու համար, կարողացավ հայ-տուրքական հարաբերությունների մեջ, եւ ասեմ, ի վնաս իրեն, իր ինքնիշխանությանը մցնել Արցախի եւ Ադրբեջանի խնդիրը, հա, բազմաշերտ է իրականում Հայաստանը եւ Հայաստանի հասարակությունը, պատասխանատուները, ոլորտի մասնակիցները եւ կառավարությունը պետք է բազմաշերտ քննարկումներ անեն պանելային, հասկանան վերջապես, հա, թե ինչ է ուզում հասարակությունը եւ ինչ են ուզում իրանք, իսկ որն է պահանջը այսօր, եւ այդտեղ գնալ։ Իսկ ոմանք հայ-տուրքական հարաբերությունները ինչքան էլ որ ես կամ ենք երբ լավանան ճանապարհ բացվի բան, հայ եւ թուրք հասարակությունների փոխհարաբերությունների դաշտում կա ահռելի մեծ անելիք եւ էլի խնդիր է, թե դրան ինչպես կվերաբերվի ու կարծականքի մեր կառավարությունն ու իշխանությունը։ Հիմա ես նաեւ հետաքրքիր եմ մի բան, ձեր խոսքի հասկացա եւ նաեւ XL տարբեր վերելուցություններ լսելով, ինքս փաստեր համադրելով հասկանում եմ, որ այս հաշտեցումը միանշանակ անվտանգության երաշխիք չէ Թուրքիայի հետ հնարավոր հաշտեցում, այո, որ կան պլաններ, որոնք չեն փոխվելու, եթե անգամ մենք, չգիտեմ, 1000 տոննա հումանիտար օգնություն ունենք, այն որ Թուրքիայի մոտ անգամ այս աղետը մեծ մասով իր պլանները չի փոխել, դրան կարող են հետաձգվել, չի փոխվել, ցույց է տալիս մեկ բան, երկրաշարժի հենց հաջորդ օրը 2-3 օր առաջ Թուրքիայի ավիա զորախումբը հարվածներ է հասցրել Սիրիայի տարածքում, նույն երկրաշարժի տուժած Սիրիայի տարածքում, այսինքն Թուրքիան ցույց է տալիս, ասում է, այո, ես աղետի մեջ եմ, բայց ստրատեգիական շարունակելու եմ սպասարկել։ Հիմա Հայաստանի իշխանություններին, եթե փորձենք, չգիտեմ, փորձենք վերանալ նրանից, որ սրանք թուրքական դրածոներ են, Հայաստանի իշխանությունները ինչը կարող է դրդել, գնալ կարգավորելու մի հարաբերություններ, որոնք չեն երաշխավորում անվտանգություն Հայաստանի համար։ Ես ասում եմ, առաջինը փորձելու տարբերակն է, իրանք փորձում են այն ու ամենայնիվ ինչ որ մի բան ստանալ, երկրորդը դա Հայաստանի ղեկավարի Փառասիրությունն է, որ այո, ես ստիպված եմ դա անել, բայց ես դա ամենալավը կանեմ, կփորձեմ էլի դառնալ պատմության մեջ առաջինը, հա, երևի թե սա։ Ինչքան էլ որ մենք ստիպված ենք ադրբեջանա-թուրքական տանդեմի հետ կապված անվտանգության խնդիր լուծելու, այդքան էլ մեր հարևանությամբ ունենք Իրանի Իսլամական Հանրապետություն, որից ենկոմ կա Հնդկաստան անով մի հսկայական երկիր, որը Հայաստանի հետ անթակույց, երբեմն կասեի նաև ինչ որտեղ անշահախնդիր, հա, հարաբերություններ է վարում, կա վերջապես Ռուսաստան, որը երբեք թույլ չի տա Կովկասյան տարածաշրջանում լինեն այն վերաձևումները, որոնք
Եսը վարով այս վիճակով երբ որ Հայաստանում նայում ենք, ասում ենք դա անխուսափելի է։ Ես ասացի Վրաստանի հետ հարաբերությունները, երբ որ Վրաստանի հետ ուղիղ պատերազմի մեջ էր, մենք ռուսների հետ ուղիղ պատերազմ երբևիցե չենք ունեցել եւ քիչ հավանական է որ ունենանք, հա։ Այս մի քանի տարիների ընթացքում, 13-14 տարիների ընթացքում վերաջեց ամենասարը կոնֆրոնտացիաներից, ամենաչորը կոնֆրոնտացիաներից մի վիճակի, երբ որ Վրաստանի հետ առևտրի ծավալը առաջի տեղ վարձանում է Ռուսաստանի դաշնությունը։ Խնդիր կա դաշնակիցների հետ, օքեյ, խնդիր կա։ Են մեկը ժամանակին ջուրը չբերեց, են մեկը մաղը չբերեց, են մեկը էսպես արեց, են մեկը էնպես։ Ինչն է խանգարում առանձին մտածված խորքային վերլուծություն անել և դրանից հետո հասկանալ, թե քանի շերտանոց մեկ կետի ենք ձգտելու և դա մեզ ինչ է տալու Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Ինչ եղել, խրովել ենք, ասում ենք, լավ է, դու մեր ընկերը չես, քո հետ չենք խաղում, գնալու ենք քո փոխարեն, էլի մի խաղա։ Գնալու են քո փոխարեն, այն մյուս բակի, այն տղայի հետ խաղանք։ Այս նշանակում է Հայաստանը վերածել լուրջ ճգնաժամերի տարածքի։ Դա է առիթը, որ Եվրոմիության Մյունխենյան անվտանգության այդ համաժողովի ժամանակ Եվրոմիության երկրները Հայաստանի սկսեցին դիտարկել որպես բուֆերային տարածք։ 3 միլիոնանոց Հայաստանը Ֆրանսիայի տեսանկյունից բուֆերային տարածք է Ռուսաստանի հետ հարաբերությունների պարզաբանման համար, հա։ Ռուսների հետ լավ չենք, խռովել ենք, ինչ կարիք կա գնալ ուրիշին ասել հիմա քո հետ ենք ընկերություն անում, այ դա որ մեկը ինձ պատծադրի, ես կասեմ դրա մեջ ինչ որ մի բան կա երևի, էլի, բայց պատծադրություն դժվար է որից է մեկը ստանա։ Իսկ այս իշխանություններին արդեն երևի թե ոչ մի բան չի դա։ Իրապես բուֆերային տարածքի մասով, որովհետև իրանք այսօր պատճառների եւ հետևանքների առաջ են կանգնած, նախաձեռնություն օրակարգ ունենալ չեն կարող, տեսլականներ նախանշել են, որ գոռում էին ապագա կա, կա ապագա, Հայաստանի անվտանգության ռազմավարությունը 50 տարի, 2050 թվականը 5 միլիոն, հա, այդ ամբողջը չկա արդեն։ Իրանք էլ իրանց հերթին ինչ որ դրեյֆի մեջ են։ Էս է։ Շատ լավ, եւ վերջում ցավոքպես 2 րոպե ժամանակ է մնացել, արդեն 27 րոպե, 28 րոպե զրուցում ենք։ Ինձ մի բան է հետաքրքրում, ցանար ձեր մյուս մասնագիտությանն է առաջվում, խոսում է Անի կամրջի վերանորոգման, չգիտեմ, վերակառուցման մասին, տպավորությունը ստեղծում, թե դա կարող է լինել հաշտության կամ բարեկամության կամուրջ, բայց ինձ մոտ տպավորությունը, որ դա ավելի շուտ Փաշինյանի եւ Էրդողանի բարեկամության կամուրջն է դառնալու է Փաշինյանի իշխանության պահպանման հնարավորության մեծացման կամուրջ։ Ուրեմն նախ եւ առաջ նմանատիպ առաջարկ Հայաստանը ստացել է Ծուրիխյան պարտադրերի այդ նախաստորագրման ընթացքում ևս 2010 թվականին։ Երկրորդ, ԱՆ-ի վերակազմման համար ՅՈՒՆԵՍԿՕ-ն եւ Եվրոմիությունը ահռելի մեծ գումարներ են տվել, իսկ նմանատիպ գումարներ տալու ժամանակ, եթե կա այլ երկրի ներգրավվածություն տվյալ տարածքում, այսինքն մշակութային ժառանգության մեջ կա հայկական տարը, պատմական եւ այլն, Եվրոմիությունը խրախուսում է կոնսորցիումային մասնակցությունը, հա։ Այսինքն Հայաստանը տեղ դնելու է գումար, ժամանակ վերակազմվելու է ամեն դեպքում, վերակազմողը այդ դրամաշնորհները ստացողը Թուրքիան է ղեկավարելու այդ ամբողջ պրոցեսը։ Բացի դրանից, ցավալիորեն այս վերջերս արձանագրեցի իմ համար, որ վերակազմելուց հետո այդտեղ սահմանն է, հա։ Ինքը իր վերակազմնազը պահպանելու համար կարողապատը ինչ որ մի պահի, ոնց որ Սիրիայի հետ արեց, իմ ամներից մեկի գերեզմանի հետ կապված ժամանակին պատմական փաստաթուղթեր ունեցել, դրանով սկսեց իր արշավը, չէ՞։ Այդտեղ զորքը պահելու իրավունք ուներ, ինչ որ սահմանապակտի վեր
պահում ինչ որ 1000 քանի օկեին էլ շադացրեց եւ տեղի սկսեց իր ախորժակը մեծացնել Սիրիայի հանդեպ։ Վախենամ թե այդ կամուրջը հագարակ դառնա ոչ թե բարեկամության կամ ինչ որ բաների երաշխիքի, այլ ագան, որը հարմար պահի թուրքական դիվանագիտության համար պայթի։ Բնավ խնդիրը այն չէ, որ որպես թանգարանի հիմնադիր տնորեն եւ քանդակորզ նաեւ, հա, իմ երկրորդ մասնագիտությունն է, ես դեմ եմ որևիցե մի պատմամշակութային ժառանգության կոտողի վերակազմման, այնպես ինչպես նաեւ Իսլամի բացարի գոհարներից մեկի Երևանում պարսկական մզգիտի վերակազմմանը, հա, կապչունի դամերն է, թե կամ որևիցե մի հատ ռուսական եկեղեցու վերակազմմանը, այստեղ վրացական ներկայացան վերակազմ, սա չի արծը, բայց երբ որ դա դրվում է քաղաքականության մեջ, նորից դառնում է քաղաքար, դա անշուշտ ունենալու է իր հերրահար նպատակները ու միայն։ Եթե դա լիներ նախնական հարաբերությունների զարգացման ցիրում, ասենք 2021 թվականի նման առաջարկ ստանային առաջի հանդիպման ժամանակ հայ թուրքական ներկայացուցիչների ինչ որ միտեղ կուտվեր այդ հանգամանքը, բայց դա հնչում է մի պահի, երբ որ Հայաստանը օգնել է ինչ որ չափով, եւ իրան ասում են, հա դե, այս մեծ սեղանի վրա միամաններ ընդեղ կա դրած, արի այդտեղ նստի, դու ես մասնակցի այս ամբողջին, սա է իրականում, եւ խիստ ցավալի է դա ամբողջը, առաջին հերթին դա խիստ ցավալի է, մնացածը հետո կերևա, որովհետեւ բաներ կան, որոնք ընդհանրապես գործողություն չդառնան, նոր կտեսնենք ինչ է։ Շատ լավ, բայց կարևորը Փաշինյանը կարծեք թե Թուրքիայից այդ կամրջի տեսքին եթե տանք, իր համար իշխանության երկարաձգելու շանս է տեսնում, հողերի ինչ որ աջակցությունների տեսքով, չմոռանանք որ 2021 թվականի փետրվարի 25-ի գլխավոր շտաբի հայտարարության առաջին արձագանքել է Թուրքիան, եւ ըստ էության Թուրքիան այդ հայտարարությամբ պահել է Փաշինյանի իշխանությունը, որովհետեւ այդ հայտարարությունը իհարկե ուղված չէր Հայաստանին, դա ուղված էր ավելի շուտ Ռուսաստանին, որ կանխեք ռազմական հեղաշրջումը։ Ես այդպեսի տպավորություն ունեմ, համոզվում եմ, իշխանությունը ԱԱԿ-ին հարմար կոմֆորտ զոնայում է, Նիկոլ Փաշինյանի մամլո ասուլիսից հետո ի տպավորություն կա, որ ինքը պատրաստվում է հաջորդ հերթական ընտրություններին, բայց ինչքան էլ որ ամեն ինչը բնականոն այդպես գնա, եւ ինքը չանհանգստանա, ոչ մեկը չգիտի, թե որ պահին, երբ, գիշերով կամ առավոտ վաղ ինչ իրադարձություն կարող է դառնալ հերթական ընտրիգերը, որը այս անգամ, հա, այս ներքին կուտակումները հունիսի ավարտից հետո նախորդ տարվա այդ դեպքերի շտաբները սեպտեմբերի 14-ը, հունվարի այս դեպքերը եւ այլն ամբողջապես կը բյուրեղացնի եւ կսարքի ռեալ ռիսկ Նիկոլ Փաշինյանի իշխանության համար։ Սա դերևս ինչքան էլ որ ես իմ համաչափ միշտ հավասարակշռված համբերատար դատողություններ եմ արել այս թեմայի շուրջ, երբեք չեմ բացառում այդ հանգարցակի ինչ որ մի հանգամանքը, որը կարող է դառնալ պայթյունի խնդիր, պայթյունի նախապատճառ, եւ ասեմ ինչի, դետոնացիաների այն քանակը, որը տեղի ունեցավ անցյալ տարի, հա, եւ հատկապես դրան շուրջ հանրության արձագանքը, այսօր իշխանության վարկագիծը իջեցրել է 9%-ի եւ դեռ իջնելու տեղ կա, հա, կարտացի ինչ որ վիճակագրական հարցման արդյունքներ, նման վարկանիշ Հայաստանի Հանրապետության որևիցե ղեկավար չի ունեցել։ Այսինքն հասարակությունը պատրաստ է մնացածը հանգամանքների դրդմամբ կերևա։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Գևորգյան, հետաքրքիր է ձեզ լսել, առաջիկայում ավելի նոր քննարկումներ կունենանք։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Արթուր Գևորգյանի հետ, դուք չմոռանաք բաժանորդագրվել վերալիքին, ցտեսություն, կհանդիպենք։